Բարև ժողովուրդ, մեր մոտ էլի չորեքշաբթի է, էլի կիբերշաբաթ է, կիբերչորեքշաբթին շատ երկար է, դրա համար տենց ենք անում, չնայած շաբաթը վերջ չենք անում. Հա, բայց ամեն շաբաթ անում ենք, արդարա։ Հա, այլի, դե տենց չես իմանում, ոնց է ճիշտը, բայց հա, մեկը ամեն շաբաթ անում ենք։ Մենք էլի Արթուրի հետ Պապյան խոսում ենք տարբեր կիբեր թեմաներով, այսօր որոշեցինք, քանի որ մի քանի օր առաջ հանդիպել էի այսպես Zoom-ով էլի Ալբերտ Ստեփանյան, որը հենց արհեստական բանականության հարցերով է զբաղվում, անվտանգության, իրենք ավելի ֆիզիկական անվտանգությունով են զբաղվում։ Որոշեցինք խոսել էլի արհեստական բանականության հետ կապված տարբեր խնդիրների ու ավելի շուտ նույնիսկ ոչ թե անվտանգության, այլ վտանգության տեսակից, որովհետև այս ամեն ինչը ստեղծում է բազմաթիվ հնարավոր խնդիրներ, բոլորը մտահոգված են ինչ-որ անհայտ չիպավորումով, բայց այն ինչ-որ լեգենդար և դիցաբանական բաներ են, իսկ չեն նկատում այն ինչ-որ արդեն եկել չոքել է մեր դուրը, և դա կարելի է կոչել թվային բռնապետություններ, եթե կարելի է ասել։ Ուզում եմ մի փոքր այդ Ալբերտի մի կտոր հիմա դնենք ժողովրդը, որ տեսնի, հետո վերադառնանք ստեղ։ Ես մինչև նույնիսկ ես օրենքները ընդունել եմ, որ մարդկանց կարողանում են Bluetooth-ով առաջի contact trace անեն, ես դեմ էի դրան, այսինքն ես առաջի մարդն եմ եղել, որ մինչև այդ օրենքների ընդունմանը իմ հեռախոսը տունն էի թողում դուրս գալուց դեպի սուպերմարկետ, որտեղ ես ինքս լինելով այդ ոլորտի մեջ շատ լավ հասկանում եմ, ոնց է Bluetooth-ի և tethering-ի միջոցով մարդկանց trace արվում, առաջի contact արվում, հա, օրինակ ես կարող ունեմ իմունիտետ ու ես ունեմ աշխատանք, ես չեմ ուզում 14 օր կարանտինում պարկեմ, եթե իմ մոտ չի հայտնաբերվել կորոնավիրուս, բայց եթե իմ Bluetooth-ը գցել են, այսինքն Հիվան Մարտու Bluetooth-ի կողմից, այդ ու իմ ասենք մոբայլ օպերատորը հանձնել այն տվյալները, այդ չի նշանակում, որ ես հիվանդ եմ, այսինքն ես կոնկրետ ասում եմ ու միշտ էլ ասել եմ, որ դա բռնապետության ինչ-որ սկիզբն է, ճիշտ չեմ ասում, որ այն պետությունները, որոնք ընդունել են օրենքը բռնապետություն են, բայց դա բռնապետության ինչ-որ սկիզբ է, հա, բայց այդ չի նշանակում, որ մինչև այս օրենքը չի կիրառվի, այսինքն ես գիտեմ մի քանի հատ իսրայելական ընկերություն, որոնք մինիվաների մեջ, հա, ունեն կոնկրետ գործիքներ, որոնք WhatsApp-ը կարողանում են հեք անեն ու sniffing-ի միջոցով WhatsApp-ի տվյալները դեկրիպտ են անում, ու ասենք այդ ինչ որ ռադիուսի վրա իրենք կարողանում են հասկանալ դու թեկուս encrypted WhatsApp-ով ինչ է շարժվում։ Եկանք հետ ժողովուրդ ջան, եւ իսկապես թվային բռնապետությունը դառնում է շատ հետաքրքիր, եթե ոչ վախենալու թեմա, որովհետեւ այն հնարավորությունները, որ այսօր տալիս է թվային տեխնոլոգիաները արհեստական բանականությունը, իրանք աննախադեպ հնարավորություններ են բացում, ստեղծվում է հնարավորություն մի բանի, որը երևիս տարինակը երազ էր, այսինքն առանց տասնյակ միլիոնների գցել գուլակ կամ ինչ-որ միլիոնների գնդակ արելու, կարելի է մարդկանց երջանիկ դարձնելով կառավարել, եթե դու ունես այն ինչ որ այսօր կա, այսինքն դու կարողանում ես մարդկանց վերահսկել, եւ օրինակ վերեմ, այսինքն որպեսզի շատ տեսական չլինի, այն ինչ որ կիրառվեց դեռ 5 տարի առաջ մոտավորապես Cambridge Analytica-ի հետ կապված, հա, երբ որ ուղղակի մարդկանց Facebook-յան լայքերի մեծ քանակ մշակել է, իսկ այս ամեն ինչը հնարավոր է մենակ հիմա, որովհետև հիմա կա մեծ քանակի տվյալներ, առաջ պարզապես մարդությունը չուներ այս քան տվյալ, որը կա հնարավոր էր մշակել եւ դուրս բերել վիճակագրական ընդհանրություններ, որը ուղղակի գոյություն չունեն, եւ դրա հիմա վրա ստեղծել օրինակ շատ մեծ իրախավորման գովազդ, եւ բոլորի գլուխը հարթուկել այնպես, որ ինչ որ կոնկրետ մարդու ընտրեն, այլ մյուս մարդու չընտրեն։ Ստեղ մի հետաշկիր բան կա, նու իհարկե քաղաքականությունից են խոսում, բայց տեսեք, մի հատ օրինաչափություն կա, Ամերիկայում շատ են ասում, հա, փրկենք երեխային օրինաչափություն, հա, այս գուցե օրինաչափություն չի, գուցե ես գլխից եմ ասում, բայց իմաստը ոն է, երբ որ մարդիկ ուզում են ինչ-որ մի վատ բան անեն,
սահմանափակումը ծնեն, բան, միշտ սկսում են, վայ, մեր երեխեքին փրկենք, ասենք, այլասերվածությունից փրկենք, բլոկ անենք ինտերնետը, չգիտեմ, այ, բանից, պորնոգրաֆիայից փրկենք երեխեքին, բանը, սահմանափակենք, թե ով ինչ կարա կոմենտ անի, կամ ստիպենք բոլորը անպայման անձնագրով բան։ Հիմա նույն իրավիճակի առաջ են կանգնում, այսինքն տեխնոլոգիաները մշակված են այն, այնպես չի որ այս նոր դիստերս, Facebook, Google, ես իմինչ, ու հիմա օգտագործում են ու փրկենք երեխեքինը, չի, այլ փրկենք կորոնավիրուսից վիճակը, ու բոլոր տեղերում մտցնում են բավական լուրջ սահմանապակումներ։ Ու այ հիմա պետք է հասկանալ արդյոք մենք մի կոմից էլ դրա դեմ խոսել են մի տեսակ անկապ, այսինքն որպես երբ որ մենք փորձում ենք որպես օրինակ մարդու թվա յաղունքների համար մտածող մարդ բարձրացնել, ասենք բա որ մենք խոսել ենք, ասենք վայ մի արեք ու հետո դրա պատճառով ասեն դուք եք մեղավոր, 100 հոգու տեղը 1000 հոգի մածավ, այսինքն շատ դժվար իրավիճակի մեջ ենք հայտնվել ու այս իրավիճակում պետք է գտնել բալանսի պա, այսինքն ոնց անես բալանս, որտեվ մեծ հաշվով քեզ կարող են արձագանքել, որ այն ինչի Google-ին կարելի ամեն ինչ իմանալ բոլորի մասին, Facebook-ին կարելի բոլորի մասին ամեն ինչ իմանալ, իսկ կառավարությունը, որ այսպես լավ նպատակով երեխեքին փրկելու համար կամ մարդկանց առողջության համար չի կարելի, այսօրն ո՞նց ենք պատասխանում։ Դե այնպես է, շատ լուրջ խնդրեմա, որովհետև մի կողմից մենք ունենք բոլոր մարդկանց կողմից շատ պարզ ցանկություն, ստաբիլ կյանք և անվտանգ կյանք, և փաստացի դրա երաշխավորը պետությունն է։ Եվ մարդիկ ասում են, ոնց որ վաղտին օրինակ, ոնց որ պայմանագիրը չէ կնքվել, որ մարդիկ օրինակ հրաժարվել են զենքից, բայց համաձայնել են, որպեսզի պետությունը դառնա մենաշնոր բռնության կիրառող, պետությունը համաձայնել է, ուրեմն բռնությունը կիրառել միայն ճիշտ դեպքերում, լեգիտիմ, լեգալ դեպքերում, ինչը բնականաբար տենց չի, այդ պայմանավորվածությունը անընդհատ խախտվում է։ Հա, ասած ես ինչ է, որ հիմա էլի մոտավորապես նույն բանը, բայց թվային ձևով, պետությունը ասում է, տես դու կարող ես կորոնավիրուս հիվանդանաս, ես կփորձեմ շուտ իմանալ դրա մասին, օրինակ քեզ մեկուսացնել, որ դու բարեկամներին չհիվանդացնես, բայց դրա համար դու պետք է համաձայնես, որ նաև ես քո անձնական կյանքի մեջ մտնեմ, հետևեմ դու որտեղ ես գնացել, ում հետ ես հանդիպել, ում հետ ես հեռախոսով խոսել, որտեղ ես եղել ընդհանուր առմամբ ամբողջ օրը, եւ դա երկար ժամանակ ես պահելու եմ, որպեսզի քեզ ավելի լավ լինի։ Ու հաստատի մենք անընդհատ գնում ենք կոմպրոմիսի, հանուն ստաբիլ եւ կայուն անվտանգ կյանքի։ Այս կորոնավիրուսը շատ վառ այս ամեն ինչ ցույց տվեց, այսինքն մինչև այդ պետությունները շատ դանդաղ քայլերով էին գնում այս ամեն ինչ, ամեն մեկ ինչ-որ մի թեթև ինչ-որ իմ բանը դրում, բայց հենց կատաստրոֆա է լինում, միանգամից ծայրահեղ բաները, անվտանգության թևը միանգամից առաջ է գալիս, ու սրա հակառակ թևը այդ քաղաքացիական ազատություններն են, բայց դրանք էլ շատ հեշտ նահանջում են, երբ որ այսպիսի բան է, շատ դժվար է դուրս գաս, ասես, չէ, ես պահանջում եմ ազատություն, ուրեմն իմ անձնական կյանքի պաշտպանություն եւ այլն, երբ որ իսկապես կենսական խնդիրներ կա։ Բայց հարցը նրանում է, որ առաջինը դու պետք է կարողանաս հետո հետ բերել, ոնց որ Ամերիկայում, օրինակ 9-11-ից հետո Patriot Act-ը ընդունվեց, որը պետությանը տվեց անսահմանապակ հնարավորություններ մարդկանց ձերբակալել, գաղտնարսել առանց դատարանի, որը սանկցիա է եւ այլն եւ այլն, հետո մոռացան հանեն։ Անցան տարիներ, հետո ինչ որ մի ձև հանեցին, բայց օրինակ Գուանտանամո բանտը մինչև հիմա մնացել է, որը հաստատի հատուկ ստեղծված է նրա համար, որպեսզի խախտվեն օրենքները, մարդկանց տանուն գցում են Ամերիկայից դուրս, եւ պահում են այնտեղ արդեն ինչքան մարդկան, այնտեղ մի 15-16 տարի է նստած առանց դատարանի, առանց ոչ բոլոր, հիմա կարող է տերորիստ, կարող է տերորիստից կապ չունի, դա հաջորդ դասն է, որ մարդը եթե նույնս տերորիստ է, ինքը չպետք է օրենքից դուրս հայտնվի։ Լավ, բայց մի հատ բան, հա,
այսպիսի դիտարկում, հա, տես, օրինակ Չինաստանը տոտալիտար պետություն է, դրեց առանց ոչ մեկին կարծիք հարցնելու, բոլորին կալպակի տակ դրեց, մասկեկով այն մարդիկ մանկային ունի մասկով դեմքը ճանաչելու ծրագիր, ինչ որ լիքը բաները պստրեցին սարկան, Սինգապուրի օրինակ, հա, հետո ի հակադրություն դրա, օրինակ Գերմանիայում մշակում էին ինչ-որ Bluetooth-ով ստանդարտ, հետո հիմա գերմանացիները հայտարարեցին, որ իրանք Apple, Google ընկերությունների համատեղ մշակած սպեցիֆիկացիան են վերցնում. Այդ ժամ ես այդ սպեցիֆիկացիան կարդացի, փաստորեն իրանք ոչ թե հավելված են ստեղծում, այլ ստեղծում են այդ հենց սպեցիֆիկացիա ու համակարգ, որի վրա կարող են ուրիշները արդեն սարքել ստանդարտում, դա բավական հետաքրքիր բաներ կա։ Բայց դուք կարդալու զգացումը, որ ամեն ինչ փորձել են անել, որպիսի ինչի մասին է խոսքը, կախված նաեւ դու ինչ հասարակարգ ես, ընտրում ես քո համապատասխան համակարգ։ Սա այդ կապված ամեն հետաքրքիրն էր, որ մերոնց ամեն առաջին ինտուիտիվ քայլը հայկական, հա, Հայաստանի իշխանությունները, որ գնացին Իրանից վերցեցին տեխնոլոգիա, այլ ոչ թե Գերմանիա։ Այսինքն սա ինչի մասին է խոսում։ Պետություն, որը խոսում է դեմոկրատիայի մասին, եւ այն գնում վերցնում է այն ամենա, որ այն պետությունից է վերցնում հավելված ու տեխնոլոգիա, որը դեմոկրատական աշխարհում, այսպես ասած, այդքան լավ համբավ չունի, չնայած Իրանում լսում են համբավը հարցը չէ, բայց կոնկրետ այդ application-ը արդեն մի երկու շաբաթ բոլորը ասում են, որ մեջը լավ տեսական բանը ավելացված։ Ոնց որ երևի սա աշխարհով մանկային ավելի վատ տարբերակ չէին գտնի, այդ գտա։ Հա, ու հետո նաեւ չի, որ մենք չունենք, հա, պոտենցիալ, այսինքն դրանից հետո հիմիկվա սակված հավելվածը ես մի թեթև եմ նայել, ինքը բավական տեղին տանելի հավելված է, որը ավելորդ բան ոչ որ չի ուզում, ես կարքի, իսկ այն նախորդի մեջ էլ կաֆե բազա, ես շարգիդեմ, այսինքն հետաքրքիր է, այս այն թե քո պետությունը ինչ տեխնոլոգիա է ընտրում, ինչ է ասում քո պետության մասին, Ադրբեջանը ընդհանրապես ինչ-որ կատաստրոֆիկ վիճակն է, ես իմաստով։ Հա, բայց նայ, մյուս հարցն էլ ենա, որ երկու հարց առաջան, երկրորդը այն է, որ քո պետությունը շատ դեպքերում չի ընտրում տեխնոլոգիա, որտեղ ինքը չի կարող այդ տեխնոլոգիան ստեղծի ու ստիպված վերումա դրսից ինչ-որ բաներ, իրանականի դեպքը չեմ ասում, այլ թեկուզ Facebook-ը, այսինքն մենք չունենք մեր սոցիալական ցանցը, մենք վերում ենք դրսից համակարգ, իսկ Facebook-ը արդեն իր մեջ օրինակ ներդրված ունի արհեստական բանակցություն, որը մեր տեղը որոշում է, թե մենք ինչ տեսնելու ենք, ինչ չէ, որը օրինակ ազդեցություն ունի մեր տեղական դաշտի վրա։ Երկրորդը ինձ թվում է ամենահետաքրքիր բանն է, որ արհեստական բանակցության կիրառումը ստեղծել է մոխրագույն մի հատ գոտի, երբ որ նույնիսկ ստեղծողները լավ չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ Դրա ամենավառ օրինակը այն էր, որ Facebook-ը մեր երկու բոտ էին սարքել, այդ բոտերը իրանք հնարել էին ինչ-որ լեզու, այդ լեզվով իրար հետ շփվում էին ու ստեղծողները չգիտեն ինչա, վախեցան, անջատեցին։ Ու փաստացի, երբ որ դու սկսում ես կիրառել արհեստական բանակցություն, իր ողջ ներքին բանը այն է, որ դու իրան նախորոք չես ալգորիթմիզացնում, որպեսզի ինքը այս դեպքում ես անի, այն դեպքում են հակառակ ինքը ավելի ճկունա, բայց դա մերման նաև դա, որ ինքը սկսում է իրական անկով ինչ որ առումով ապրել, իհարկե այն ձևով չէ, ոնց կինոներում են պատկերացնում, որ մեկ էլ մի օր որոշում ա բոլոր մարդկանց վերացնել եւ այլն, չնայած այնպես մի դեպք կա։ Հա, բայց հիշում ես Twitter-ում կարծեմ Microsoft-ը դենց պատահել։ Microsoft-ին էր, որ սկսել էր քփորտել։ Ես սկսեց վերջում եկավեն երկակացը, որ մարդկանց պետք է ոչնչացնել եւ այլն, հա։ Բայց դա էլի արդեն այն չոր կիսա իրոնիկ, կիսա այնպես վախենալու բան է, բայց post այն է, որ մենք մտնում ենք եւ ամի հատ աշխարհ, երբ որ եթե արհեստական բանականությունը սկսում է աշխատել, օրինակ մեքենա քշել, լուսաֆորների կարգավորումը եւ այլն, ինքը կարող է ինչ-որ որոշումներ կայացնի, որոնք դինեն իսկապես անհասկանալի հենց տեխնոլոգիաների համար։ Սա դեռ այդքան լավ չի երևում, որովհետեւ այդքան տարածված չի, բայց հատկապես եթե դու ինքդ լավ ներդնում ես, բայց լավ գլուխ չես անում, ինչ ես ներդրել, դու կարող ես բայց դա պրոբլեմ է դա։ Բայց դա հետաշկիր պարադոքսներ կա, նայ, ասենք ես, չգիտեմ, 60 տարեկան մարդ ենթադրենք, եմ մեքենայով գնում եմ ավտոն արհեստական բանակցություն, դիմացը 20 տարեկան հղի կինա, այդ մեքենան պետք է որոշում կայացնի, այդ կնոջը տակը գցի,
տենց անելանելի իրավիճ է, թե նենց ասենք սպանանի, որ ինձ սպանի, ու երևի շանսերն ենց է, որ ինձ են սպանելու, այս հաշվարկը, հիմա հարց, ես այդ մեքենան կառնեմ, թե չէ, իմանալով, որ իր ալգորիթմը տեսնա, ասենք սենց թույն պարադոքսներ կա, որ նայում գժում ես, ալգորիթմը դու հիմա կարող ես իմանալ, հաջորդ սերնդի մեքենան ուղակի քեզ չի ասի, ինքը ուղակի արտադրողը կասի, ինքը իր վիճակից ելնելու է որոշում կարած։ Իհարկե շատ դեպքերում ասպես ավելովա մեքենան որոշի քան օրինակ խմած վալոդը, որը այն տղերքից է, որ համարում է, որ խմած ավելի լավ է քշում, բայց փաստը, որ գոնե վալոդի դեպքում դու մոտավորապես կարող ես պատկերացնել ինչ կատարվեց, հետո ում պատժես, իսկ այս դեպքում նաև առաջանում է խնդիր, ոնց որ են քեյսը, որ արդեն ռեալ տենց մի հատ դեպքա չէ, պարզ չէ, օրինակ մեքենա սարկողին պատժել, սոֆտը սարկողին, թե մեջը նստածին, թե ընդհանրապես անպատիժ է ստացվում, որովհետև պարզ չէ, ով է դեպքը իրականացրել։ Չէ, բայց հիշում ես այս Tesla-ի դեպքներ, կամ չգիտեմ, երևի նույն բանի մասին խոսում, ու վերջում էլ խնդիր առաջացա, որտեղ ամբողջ տվյալները Tesla-ն ուներ, ոչ ինքն էր ի վերջո տվյալները տալու, թե այդ մեքենան ոնց է շարժվել վարորդի աչքերը, որտեղ դու հիմիկվա դե ավտոները Tesla-ն է, ասենք վարորդի ձեռքերը եղել են ռեկի վրա, չեն եղել ուսանություն շեվա, այսինքն վերջի հաշվով ասենք ում ես վստահել, Ռիչոմ Տեսլայի շեֆն էլ այնպես բաներ անում Twitter-ում էս վերջերս, որ իբրև վստահություն չկա 501-ը։ Հա, հաստատ։ Բայց այս հələ մենք խոսում ենք քաղաքացիական ոլորտում, իսկ եթե զենքի արտադրության ոլորտում խոսանք, այնտեղ ավելի է բարդանում, օրինակ հիմա նոր տրենդ է այդ բաներ սարքել, դրոների Parser, եթե հայերեն տեսնա, swarmer, այ երբ օրինակ միանգամից մի քանի 100 դրոն իրանք իրար մեջ ինքը կառավարող հարցակում են իրականացնում, դա հենց նոր տեխնոլոգիա, դա դեռ նորմալ ստեղծված չի, բայց հենց որ սկսի աշխատելը այդ դրոների խմբականակը ինքնուրույն որոշում կայացնելու մանա ունենա, ու պատկերացրա, որ գնան մեկ էլ ինչ որ կողքի հարսանի կտրակացնեն, ու էլի հարց ածակել, ով ա մեղավոր, բոլոր ասենի ոչ ոք մեղավոր չի, որովհետև ալգորիթմը տենց որոշեց, մենք տենց մեջ։ Բայց նույն կերպ կարա լինի խմած գեներալ, որը մտածում ա, որ խմած վաղ ինքը ամնաթույն գեներալ, նույն տիպի որոշում կայացնի, այսինքն ստեղ գոնե գիտես, որ ինչ-որ նորմալ մտածող խելացի ծրագրավորող է ինչ-որ մի բան, ոչ մի խմած գեներալ, Օբամայի ժամանակ քանի 2000-ից ավել որոշում էր, չէ՞, դրոնի հարձակումների կայացվել, որից մոտ 900 անմեղ մարդ էր զոհվել, ոնց որ շատ երկակի է, բայց այդտեղ գոնե գիտես կոնկրետ մեղավորն ով է, իսկ արհեստական բանականության կիրառման դեպքում առաջանում է այդ խնդիրը, որ նույնիսկ չես իմանում որնա խնդիրը, այս լահի դեպքում մի տարի քննարկում էին ինչա եղել, այսինքն ընդհանրապես, ու իսկականից պարզ չի, որ կողմից ինչ-որ անորոշության բան ես, ինչ-որ քվանտային բուլիոն է, որտեղ պարզ չի ընդհանրապես ով էր մեղավոր և ինչ եզրակացություններ կարելի է անել, որտեղ իրադարձությունը նաև ենթադրում են փորձի կուտակում և մարդկանց կողմից ավելի գիտակից մոտեցում հաջորդ դեպքերին, իսկ այս դեպքում դու փաստացի կախված ես մի քանի ծրագրավորողներից, որոնք գլուխ են հանում ինչ է կատարվում, այսինքն մենք պատել ենք մի հատ վիճակ, երբ որ ընդամենը մի քանի 1000 հոգի են աշխարհում հասկանում ինչ է կատարվում, ու իրանք կախվածության մեջ ես գտնում։ Դա պես մեր եզրակացությունը ի վերջո ինչա, որ ավելի լավա, ավելի լավա վստահել մի քանի խելքը գլխին ծրագրավորողի համատաբար, քան թողել առաջվա պես ինքնահոսի կամ խմած վարորդների եւ այլնի, այսինքն դա մեր եզրակացությունը։ Դա ինձ թվում է իմ եզրակացությունը նա, որ մենք եկել ենք մի իրավիճակի, որը անվերահսկելիորեն է
զարգանում, անվերահսկելի ոչ թե այն առումով, որ ինչ-որ օրենքներ կան թե չկան, այդ իր հերթին։ Բայց մարդկային գիտակցությունից դուրս, այսինքն այն ինչ որ հիմա մտնում է մեր կյանք արդեն շատ թափով, այնօք Facebook-ի մեջ ինքը արդեն աշխատում է, մեկ իրան չենք տեսնում, ինքս ինչ որ վախենալու ձյաձյա չի ձերը խոսում, բայց կա, արհեստական բանականությունն է սա բավարարում։ Մարդկանց գիտակցության ոնց որ բանից էլ ինչ որ չուլանի մեջ է կատարվում ինչ որ բան, որը մեր վրա ազդում է, բայց մենք տեղյակել չենք, ոչ էլ այդ վիճակի էլ չենք ըմբռնել դա, ժետը ասենք։ Հա, բայց պետք է ըմբռնես, որովհետև հասկանում ես, չէ՞, որ ում ձեռքում ես արհեստական բանականության գործիքա կազմը առաջանում, ինքը ստանում է շատ մեծ հնարավորություններ, էլ էլ Cambridge Analytica-ի օրինակը, այնտեղ ես ինչ մի համակարգչ էր աշխատում, բայց արդեն ցույց ցույց տվեց, որ մարդկանց գիտակցության վրա ներազդելու գործիքա, որը այն ժամանակ դեռ խաղալիք էր, հասկանալի է, որ ավելի լուրջ պշակումներ են անում, նույն Tesla-ներ, չէ՞, կարծեմ, ստեղծել են fake նորություն ստեղծող բան, bot։ Ու հետո անջատել էին, որտեղ ասպան ինչ-որ շատ լավ էր ստեղծում, վախենալու բանը։ Այսի, դա չգիտեմ, բայց մի հատ էլ հետազոտություն հիշեցի, որ Facebook-ն էր ասել մի երկու տարի առաջ, հետո խոստովանեցին, հանեցին, այսինքն վերցրել էին ինչ-որ 2000-անոց խմբեր, մի խմբին մենակ պոզիտիվ, այսինքն մի խմբին ցույց էին տալ մենակ այն նորությունները, որոնց տակ լիքը լայքեր ա ու պլյուսներ ա, մյուս խմբին տվել էին ես բան, որ անտա դեպրեսված ինչ-որ բաներ ա ու այդ մարդկանց որ դա ռեալ ազդել էր, ու մի մեկ ես չգիտեմ, կարող ա Facebook-ը շատ այդ հետազոտությունը իման վրա մեզ ինչ-որ ձև մանիպուլացնում ասքի խաբարել չենք ու չենք կարողան գլխի։ Հա, այսինքն կարելի է մի երկրի բնակության տրամը գցել իրականում։ Այսօր հա ռեալ, այսինքն ցանկին դարձել ներվային, հիստերիկ։ Ինձ թվում է մեր վրա այդ արհեստական բանականությունը պարապում է հաստատ։ Աշկիս ես հիստերիկ նոտայի վրա էլ այսօր ավարտել եմ շատ գծեր։ Հա, գնանք, բայց ես թեմային հետո էլի արժի անդրադառնալ։ Այո։ Նախ։ Ցե